Ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Gag Games YouTube-յան ալիքում։ Այսօր մենք խաղում ենք Car Parking, ինչպես հասկացաք։ Հիմա գնանք ավտոմեքենան վաճառեմ, բայց մի հատ գնահատեք 10-ից 10 բալային համակարգով կամ 1-ից 10 բալային, նայեք, այսպես։ 120,000-ից մատուռ է վրան, նայեք ժողովուրդ։ Հիմա ես մի չելենջ եմ առաջարկում ձեզ։ Մինչև այս կոնը բարձրանամ, կարաք դնեք լայք ու բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, որ մյուս վիդեոն հանեմ արդեն, որ զգամ ես վերևը։ Ժողովուրդ, հասնեմ ավտոբազար ու միանամ ձեզ։ Ժողովուրդ, արդեն հասել եմ, այսօր պիտի փորձենք նույն մեքենան վաճառենք։ Մի րոպե, հակառակ ձևով կանգնեմ։ Ով հավանել է այս մեքենան, թող լայք ու բաժանորդագրվի իմ YouTube-յան ալիքին։ Ինչքան շատ լինեն լայքերն ու բաժանորդագրությունները, խոսք եմ տամ, այդքան ավելի շատ վիդեոներ կգցեմ։ Այս մեկը իմ ուզած թիվն եմ դնում, գումարը, բայց այն մեկը ձեր ասած գումարով կվաճառեմ։ Հիմա կվաճառենք 150,000-ով։ Վաճառենք։ Ժողովուրդ, ես կարող է արդեն սկսեմ սթրիմներ անել, եթե ակտիվ լինեն էլի լայքերը։ Լավ, հիմա սպասենք։ Ժողովուրդ, եթե առնեն, լավ կլինի։ Ժողովուրդ, մեկը նստել է մեքենաս, հա, հիմա դուրս եկավ։ Մինչև չառնի։ Ժողովուրդ, երևի չեն առնում, բայց ես կփորձեմ փոխանակել։ Էս մեքենան չէ։ Դուք կոմենտներում գրեք տնեմ, ինչ մեքենայի հետ կուզեք փոխեմ իմ մեքենան։ Չէ, սա չկա։ Ես ինձ մեքենայի հետ եմ ուզում փոխեմ, որ գոնե պետք է տան մեքենա լինի, էսի չէ։ Արժեն է էլի այդ 0.7-ն այսքան։ Հա, ժողովուրդ, մոռացամ ասեմ, կոմենտներում գրեք, ով ա սիրում Լադա։ Լավ, երևի ժողովուրդ, ես ռեժիմը փոխել եմ, ճիշտ է։ Ժողովուրդ, հիմա նայեք, եթե չեն առնում, ուրեմն մենք դրիֆտ ռեժիմ ենք միացնում ու դրիֆտ ենք։ Գնաց։ Նախ գնահատեք այս մեքենայի դրիֆտը։ Այսպես նայեք, ժողովուրդ։ Ժողովուրդ, ընդունում ենք առաջարկը։ Հա, ժողովուրդ, փող չեն անում։ Ժողովուրդ, փող չեն անում, բայց մի բան եմ մտածում։ Ես հիմա դուրս կգամ խաղից, փող կաշխատեմ ու կմիանամ ձեզ։ Ժողովուրդ, որոշեցի ես մեքենան ծախեմ 50,000-ով։ Գոնե փող աշխատեմ, որ մրցույթ բան լինի, այն մեկների հետ մրցույթ գտնեմ։ Բայց ես բախտ եմ յուրացնում, իմ ավտոմեքենաների կեսը Լադա է, բայց երևի Պրիորա էլ առնեմ, չգիտեմ։ Տեսնենք մեքենան կգնեմ, թե չէ։ Մի հատ եկեք ձենը լսենք էլի, ժողովուրդ։ Նայեք, ժողովուրդ, մի հատ ձենը լսենք։ Եթե լսել եք, ուրեմն լայք ես վիդեոն։ Անպայման։ Նայեք, ժողովուրդ։ Լիքը ավտոներ եմ ունեցել, մի հատ էլ ֆուռ եմ ունեցել, ժողովուրդ, դի ծախել եմ, ես քիչ էլ եմ վաճառել։ Երևի, ժողովուրդ, Նիվով մտնեմ ես, բայց փող չունեմ։ Բա 50 հազարով վաճառենք մեքենան, թող գնա։ Դե հիմա ինչ ենք անում։ Ժողովուրդ, մեքենան, ինչպես հասկացաք, չվաճառվեց, նենց որ այսօր այսքանը, եթե շուտ հավաքեք ուղիղ 100 լայք, ես քիչ եմ ասում, որ հասցնեք, եթե հավաքեք 100 լայք, ես խոսք եմ տամ, մյուս մասը արդեն դուրս կգա, մի հատ միգալկեք նայեք, ժողովուրդ։ 1-ից 10 բալային համակարգով գնահատեք այս մեքենան։ Եթե ուզում եք հաջորդ վիդեոն սկսի, ոնց որ արդեն մեքենաս կփանամ, վիդեո սկզբից։ Լավ, գնամ մեքենաս սարքեմ։ Ժողովուրդ, դե այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոյի ժամանակ։ Ցտեսություն։